Նրանցից շատերը անգամ չէին ծնվել, երբ սկսվեց հայ-ադրբեջանական պատերազմը։ Ավելի քան 20 տարի անց, սակայն նրանք ստիպեցին բոլորիս վերապրել այն ամենը, ինչի մասին հնարավոր չէ հիշել առանց արցունքների։ Ապրիլյան քարորյա պատերազմն էլ ավելի սրեց բոլորի զգացմունքները. Սեր, ընկերություն, վախ, կռիվ և հաղթանակ։ Այսօր մեր ստուդիայում զրուցելու ենք բոլորովին վերջերս մեծ էկրան բարձրացած և արդեն մեծ աղմուկ հանած «Կյանք և կռիվ» գեղարվեստական ֆիլմի ռեժիսոր սցենարիստ Մհեր Մկրտչյանի և գլխավոր դերակատար Սամվել Թադևոսյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար և ճիշտ ասած կցանկանայի սկսել հենց ամենակարևորից։ Վերջերս նայում էի ձեր ֆիլմը, երկու ժամ հումորի, ծիծաղի, լացի այդ արանքում ինձ մի հարց հետաքրքրեց, որ պետք է ձեզ հենց առաջի հերթին տամ։ Ինչու հաղթանակի մասին բոլոր ֆիլմերը, մեր հաղթանակի մասին բոլոր ֆիլմերը տխուր են։ Գիտեք, չկա դրա միանշանակ պատասխան, ֆիլմը նկարելուց և ֆիլմը պատրաստելուց չի դրված եղել իմ առջև խնդիր իմ կողմից առաջին հերթին անել տխուր ֆիլմ։ Ֆիլմը դա կյանք է, կյանքում կա ամեն ինչ և ուրախություն և տխրություն։ Շատ կարևոր է ուղղակի ինչով է հանդիսատեսը գնում, ինչ էմոցիա է ստանում։ Իմ համար միշտ կինոն դա միքս է զգացողությունների, ինչ-որ զգացմունքների միքս է։ Դժվար է ինձ պատասխանել, որի դոզան է ավելի շատ տխրության, թե երևի սենց կարողանամ պատասխանել, որովհետև ավելի ինձ գիտական պատասխան, թե ինչու են բոլոր հայկական ֆիլմերում հաղթանակի մասին ֆիլմերը տխուր, ես… Ինչու եմ դա ասում, որովհետև եթե զուտ պատմությանը, հա, մի փոքր անդրադառնանք, ես այդպես համեն դեպս պատմությունը այդպես է ասում, որ երկրորդ համաշխարհայինից հետո կոնկրետ ամերիկյան իշխանությունները որոշել էին, որ պետք է ֆիլմերը հեփի էնդով վերջանան, որպեսզի մարդկանց այսպես ոգևորիչ, այսպես լավ դրամատրություն փոխանցեն։ Մենք այսօր դրա պակասը չէ կարծում, որ ունենք։ Ես շատ կուզենայի և ֆինալին հասնելուց արդեն ֆիլմի շատ եմ լսել և սցենարի ժամանակ գրելու և ֆիլմը դուրս գալուց արդեն էկրաններից հետո, ինչու է տղուն դու սպանեցիր, ինչու է տղային դու սպանեցիր, այս տղային… Հաստույն սպանեցիք, մենք հույս ունենք, որ այի հաջորդականությունը երբ որ ֆիլմ է… Չենի ունեցեք, ինքը ընդմիշտ արդեն մահացած է։ Գիտեք, կան օրենքներ, ինչ-որ դրամատուրգիայի օրենքներ, հեփի էնդը իհարկե լավ բան է, բայց այս պատմության ավարտ, այս պատմության վերջ, եթե գլխավոր հերոսը մնար ողջ, ես կխախտեի դրանով ամբողջ դրամատուրգիայի օրենքները, որը որ ինստիտուտում են դեր սովորացնում, և ինքը կդառնար հնդկական կինո, ոչ ամերիկյան, ոչ հայկական, այլ հնդկական։ Լավ, անդառնանք հերոսին, գլխավոր, որը փաստորեն ասացին ոչ մի հույս մի ունեցեք, որ մյուս հաջորդ սերիայում, այսպես ասենք, հա, հաջորդ մասում… Չի ուզենա այդպես դաժան, որ ինձնից եք լսում այդ բանը, ինձ թվում է ուղղակի ֆիլմը հասկացվեց, որ նա գնաց ընդմիշտ։ Դե, բայց քանի որ նաև գիտեինք, որ հաջորդ մասել է ակնկալում, այդ մասին մենք կխոսենք առանց է, քանի որ ձեզ մյուս ֆիլմում չեն նախատեսել արդեն, եկեք այսպես խոսանք, դուք ինքներդ տապավականի երիտասարդ եք։ Այդ ընթացքում, երբ որ պատերազմը սկսվեց, դուք երևի դեռ ծնված չեք եղել։ Կամ եղել եք, բայց շատ փոքր եք եղել։ Տարի էր մնացել, որ ավարտվեր պատերազմը, 93 թվականին եմ ծնվել։ Ահա, չեք ծնվել անգամ այդ ընթացքում։ Այ ինչպես այդ ամեն ինչը պատմության մեջ մտակ, ոնց հասկացաք, ասենք ձեր ապրումները շատ կարևոր է, որտեղ եթե ես չեմ սխալվում, ասում են մարդ պետք է ինչ-որ տեղ նաև ապրի, զգա, ցավը, դուք պաստորեն ձեզ համար դա եղել է էկրանից այն կողմ և պատմություններով։ Դա շատ հարաբերական է, գիտեք, եթե ես հիմա առաջարկ կստանամ խաղալ Նապոլեոն, քանի դար պետք է հետ գնամ, որ ապրեմ։ Դե դա մերն է, Նապոլեոնը մերը չի։ Դե հա, լավ, պետք է ուղղակի հասկանալ տվյալ ժամանակաշրջանում տիրող հոգեբանությունը, մարդկանց ուզող հարցերը, ինչ մտքեր կային, ինչ տեսակներ կային։ Այդ հարցում ինձ շատ օգնեցին են մարդիկ, ովքեր մասնակցել են ազատամարտին, են մարդիկ, ովքեր ապրել են այդ ժամանակաշրջանում, ֆիլմեր, որոնք դոկումենտալ ֆիլմեր, որ նկարահանվել են, շատ նյութեր կան, շատ մարդիկ կան, որոնցից այնպիսի էմոցիաներ և այնպիսի մտքեր կարելի է ստանալ, և բացի դրանից Մհերը, որը մինչ նկարահանումները այդ ամեն ինչը կուտակել է, գումարած իր փորձը, գումարվում է ինձ, ու այդպես, ու այդ ամեն ինչը էկրանին։
Այդ ժամանակ դուք անգամ բանակում էլ չէիք, չէ՞, ծառայել։ Այդ ժամանակ չէ, չէի զորակոչվել։ Հիմա որտեղ հետաքրքրվում են ծառայում, եկեք դուք հիմա բանակ։ Հիմա արդեն զորակոչվել։ Այսինքն, տեսեք, ես հիշում եմ ձեր հերոսին, հա, վախի զգացողությունը մեջ ապրող մի երիտասարդ, որը գնում է եւ փորձում է այդ վախերը, այսպես ասենք, հաղթահարել հենց նույն կռվի դաշտում։ Այսօր մենք այդ խնդիրը մեզ մոտ ունենք, իրոք մեր հայ երիտասարդ, դուք երիտասարդ տղա եք, բնականաբար շփվում եք 1000 ու մի մարդու հետ, ձեր երիտասարդ, երիտասարդները շփվեց։ Մենք իրոք հիմա էլ, որև ապրիլյան պատերազմը մեզ հույս տվեց, որ լրիվ թարմ են այդ բոլոր զգացողությունները մեզ մոտ։ Հիմա այդ վախը, վախը ինչի, այսինքն ներքին վախերի մասնակցություն, դա միշտ, դա միշտ կա, դա մարդկային վախերը, դա չէ որ պատերազմը ընդամենը այս տղային այնպիսի դրությունների, այնպիսի իրավիճակի, այնպիսի մարդկային իրավիճակի մեջ դրեց, որ ինքը կարող խելացի գտնվելով կարողացավ ինքի ինքնահաստատվել ինքն իր շնորհիվ, բայց այդ վախերը եւ այդ կոմպլեքսները վախերը մարդկային են, ավելի պարզ փորձեմ հարց տալ ձեզ, եթե մեր հերոսը առաջի օրը գնար պատերազմ եւ լիներ Ռեմբո, ձեր համար բացի ծաղալու չէր լինի արդյոք։ Դե համեմատ դեպս ազնիվ չէր լինի։ Այ հենց դրա համար, երբ որ ես անգամ անձամբ հա լսում էի կողքից խոսակցություններ, որպես հանդիսատես, այդ ազնվության հանգամանքը շատ կարևորում էին մարդիկ, որ ազնիվ է։ Այսինքն այդ էմոցիան, երբ որ դու հուզվում ես, երբ որ դու ծաղում ես, այդ ազնվությունը ֆիլմում տեսնում ես։ Այլ կերպ չես կարող, եթե դու չտաս ազնիվ էմոցիա, կարևոր չի թե քո էմոցիաները իրանք ինչ կարգի էմոցիաներ են, միգուցե ռեժիսորը անտաղանդ է, միգուցե դերասանը անտաղանդ է եւ ինքը տալիս է իր անտաղանդ էմոցիաները, դա էլ է լինում կինոյում, բայց շատ կարևոր է այդ էմոցիաները տալ ազնիվ։ Մի օրվա մեջ արտնացակ միանգամից աստղ, այսինքն ինչեւ էդ գուցե ձեր մասին գիտեին, ասենք ձեր շրջապատում, թատերական շրջապատում, որտեղ ամբողջ առավոտ զանգ էի տալի, քես հերավսը չի իր վերցնում։ Աստղերն արդեն ահա սկսվել է աստղային եւ այ ինչպես է զգացողությունը, միանգամից 3 կես ոչ ոք չէր իմանում կամ իմանում էին նեղ շրջանակում, ինչ որ, հա, ես գիտեմ, որ նաև դու ներկայացումներ ես խաղացել, արտավազդ երիտասարդ դերասան ես ճանաչվել, բայց մեկ էլ հանկարծ ամեն ինչ փոխվում է կյանքում։ Շատ ադեկվատ, շատ նորմալ, սարը գնահատականներ պետք է տաս, չեն ճանաչում, որովհետև մազերս կտրել եմ, ինչ ասեմ, չէ, դա պետք է ուղղակի հաղթահարես, որովհետև այդ ամեն ինչ հետ մեկտեղ, որ գալիս է այդ ճանաչված երևույթ լինելը, դրա հետ մեկտեղ կա որոշակի ճնշում, հա, որը դու պետք է սկսես հաղթահարել այդ ճնշումը, պետք է սկսես աշխատել քո անձի վրա, պետք է օգտագործես, այսպես ասեմ, այդ ժամանակաշրջանը, այդ վիճակները, այդ էմոցիաները, որ գալիս է քեզ վրա, ինքդ քեզ ինչ-որ հղկելու համար ու վերջ։ Ինդիվիդուալ անձնական աշխատանք։ Ամպերում չենք։ Չէ, ամպերը բանն է ես։ Չէ, իրականում չէ։ Մենք փորձում ենք իրան միշտ հոգին ուտենք, ձեր արդենք, բայց չէ, դեռ մեր հետ է։ Ահա։ Կցանկանայի հարցս ձեզ ուղղել, այլ ձեր մասին էլ, մենք խոսում ենք նոր աստղ, նոր երիտասարդ անում, բայց տեսեք, ես չգիտեմ, թերևս իմ հետ կհամաձայնեն շատերը, ձեր մասին որպես ռեժիսոր, որպես մհեր, մկրչյան, արտիստի, եղբոր, որդի, այս ֆիլմով ավելի իմացանք եւ եթե չեմ սխալվում, սա ձեր առաջին դեբյուտն է, սա ձեր առաջին ֆիլմն է այսպես մասշտաբի, որովհետեւ ինչքան փորձեցի հասկանալ ձեր մասին ով եք դուք, ավելի այսպես պրոյեկտային ծրագրերի մեջ տեսա եւ ոչ Հայաստանում, այլ Ռուսաստանի դաշնությունը։ Ես 17 տարեկանից ապրել եմ Ռուսաստանում, Մոսկվայում, ինստիտուտ ընդունվելուց հետո մնացի ապրել Մոսկվայում եւ աշխատել։ Դեբյուտ չի, սա առաջին ֆիլմն է Հայաստանում, առաջին հայկական ֆիլմն է, որը որ ես նկարել եմ։ Այսինքն դուք դեռ նոր ծրագրերի մասին մտածում եք, թե դեռ սա ընդհանրապես թեմայի շարունակություններին է։ Նոր ծրագրերի ինչ նկատի ունեք։ Նկատում եմ սա, ասա թեման պատերազմներ, այլ թեմաներ ունեք որպես ռեժիսոր։ Գիտեք ինչ, թեմաներ կան շատ, ինչն է շատ կյանքում, դա թեմաները եւ միշտ կարելի է գտնել մի հետաքրքիր բան։ Ամբողջ հարցը նրանում է, ինչ պայմաններ կան անել լավ ֆիլմ, ինչ պայմաններ են ստեղծված անել որակով ֆիլմ, իմ համար դա շատ կարևոր է միշտ։ Դրա համար բացի իմ ցանկությունից նաեւ պետք է լինեն պրոդյուսերների կողմից, ինչ կոչ ագրգռված մարդկանց կողմից ինչ-որ ցանկություն ստեղծել ինչ-որ մի բան, որը նաև ինձ հետ լինի հետաքրքիր։
Այևոր խոսում ես երիտասարդ արտիստների եւ ոչ միայն երիտասարդ առհասարակ արտիստների հետ, երբ որ զրույց ես անում, հիմնականում նրանք ասում են, որ այսօր իրոք այդ ձերը նշած է, պայմանները շատ չեն ֆիլմերում նկարվելու, հնարավորությունների խնդիր կա։ Դուք նման խնդիր դերևս միանգամից մտակ ու արդեն այսպես մեծ դաշտ մտակ, լուրջ դաշտ մտակ աշխատելու, բայց այդ հենց որ թատերական ինստիտուտում սովորելու տարիներին, հա, այս խնդիրը ինչպես պետք է լուծել, երիտասարդի մոտեցումը կցանկանայի լսել։ Խոսքը երևի երիտասարդ ռեժիսորների մասին։ Հատկապես երիտասարդ ռեժիսորներին, եթե տարեց ռեժիսորներին, եթե փորձառու ռեժիսորներին չի հաջողվում մեծ պրոյեկտներ անել, ուր մնաց թե այդ դաշտը փոփանցեն երիտասարդները։ Շատ խնդիրներ կան։ Երիտասարդ ռեժիսորների համար շատ խնդիրներ կան, սկսած հայթայթելու տեխնիկա, ֆիլմեր նկարահանելու համար, վերջացած կինոդպրոց հասկացողությունն առհասարակ։ Կինոդպրոցը հասկացողությունն առհասարակ գումարած դաշտ եւ մրցակցություն։ Այսինքն, երբ որ սկսում ես այսպես համայնապատկերով նայել, հասկանում ես, որ այս խնդիրը համակարգային խնդիր է։ Ես լուծումներ առաջարկել չեմ կարող, որովհետև այդ կան մարդիկ, կինոգետներ, կինոբաններ, կինոտեսաբաններ, Եվ կա մի մեծ մշակույթի նախարարություն, որտեղ թեկուզ եւ նախարար հիմա փոխեցինք, հույս կա, որ պետական մակարդակով հնարավոր կլինի ինչ-որ բան փոխել։ Գիտեք, երևի թե հույս կա, համենայն դեպս միշտ կա առաջին ռեակցիա, առաջի հավատալ թե չհավատալ, ինչ վերաբերվում են նոր մշակույթի նախարար Արմեն Ամիրյանի մասին, ես շատ անկեղծ հավատում եմ, որ նա ուզում է ինչ-որ լավ բան անել, ինչ-որ բան փոխել, մնացածը արդեն կախված է հետագա քայլերին, երևի ինչ-որ ժամանակ է պետք, որ հասկանանք, ստացվում է, թե չի ստացվում, եւ իսկապես այդ ցանկությունը կա ինչ-որ sense մաքրել մի շերտ անպետք բան եւ դրա տեղը, որ ծնվի մի նորը։ Բացի այդ ամենից, Հայաստանում կա մի ուրիշ խնդիր, միշտ սա մեր գենետիկ խնդիրն է, երկար տարիներ արդեն յոլա ենք գնում ընտանիքով, ինքը դե ոչինչ, որ ինքը ախմախ ռեժիսոր է, բայց մեր ընկերն է, մեր ախպերն է, մեր վաճիկի քրոջ տղեն է, այս որ Հայաստանում վերանա եւ լինի մրցակցություն։ Եվ կապ չունի դու ինչ ես արել քո անցյալ կյանքում, կապ չունի, որ դու հիմա համարվում ես ավտարիտետ, սա կա լավ պրոյեկտ, ես առաջարկում եմ լավ պրոյեկտ, մյուս առաջարկումը, որ եթե ջահել եւ ավելի դեբյուտանտ տղա առաջարկումը ավելի լավ պրոյեկտ, քան ինչ-որ փորձառու ռեժիսոր, ուրեմն տվեք նրան։ Այդ պրակտիկան մեզ մոտ կարծես թե այդքան էլ լավ չի կիրառվում։ Հույս ունենք, որ կիրառվի։ Համենայն դեպս դա միակ ճանապարհն է, մրցակցությունն է միակ ճանապարհը ինչ-որ բանի զարգացման։ Ես Ռուսաստանում միշտ իմացել եմ, եթե ստամ վատ որակ, ես այլևս հնարավոր է չստանամ հնարավորություն անել երկրորդ ֆիլմը, անել երրորդ ֆիլմը։ Հայաստանում այդ խնդիրը չկա։ Եկեք վերադառնանք ձեր ֆիլմին նորից, հա։ Տեսեք, այ ֆիլմի հաջողության համար թվում է, թե ինչ է պետք. հայտնի անուններ, հայտնի ռեժիսոր եւ PR-ն ու գովազդը ապահոված է, մուտքը ապահոված է, գումարը կհավաքի։ Ձեր դեպքում լրիվ նորություն էր։ Ռեժիսորին գիտենք որպես առաջին անգամ այդպեսին։ Այսինքն, հա, գիտենք, որ Մհեր Մկրտչյանի եղբոր որդին է։ Ամենակամ շեշտում եք Մհեր Մկրտչյանի եղբոր որդին, որը բացարձակ կապ չունի նրա հետ, ես ինչ եմ անում կյանքում եւ նույն ձեւի եւ Ռուզան Մկրտչյանի եղբոր որդին եմ ես, որը որ դեր չի խաղում իմ կյանքում։ Այսինքն, ասածը հենց դրա մասին է, որ շատ դուք ինքներդ էլ ասում էիք, որ դա եւ ինչպես է հիմա դուք գոհ եք այս ֆիլմի արդյունքից ինքներդ։ Կարողացաք ապահովել այն, ինչին որ ձգտում էիք։ Ես արել եմ իմ լավագույնը, եթե ֆիլմը ստացվել է լավ, ուրեմն այս պահի իմ կյանքի այս ստեղծագործական կետի վրա գտնվելով ես արել եմ այս։ Լավա դա, ուրեմն լավա, վատա, ուրեմն դեռ աճելու տեղ ունեմ շատ եւ կփորձեմ հաջորդ անել ավելի լավ։ Ես ամեն դեպքում արել եմ իմ լավագույնը։ Գոհ եմ, թե ոչ, սուտ կասեմ, եթե ասեմ, որ ես չգիտեմ լավ արձագանքների մասին, ես տեղյակ չեմ, որ երկու ամիս է արդեն ֆիլմը գնում է կինոթատրոններում եւ շարունակվում է լինել լավ արձագանք։ Սուտ կասեմ, եթե ասեմ, որ տեղյակ չեմ եւ գոհ չեմ, հա, իհարկե շատ հաճելի է։ Իսկ դուք ինչ կասեք, դուք ցեզ համար միշտ տեսաներն ասում են, այ ես դեռ չեմ խաղացել իմ լավագույն դերը, ես դեռ չեմ արել այն, ինչ որ պետք է անեմ։ Դուք կարող եք ասել այս դեպքում Սամվելին միջևը, դա ամեն լավ դերասան
պետք է միշտ մտածի, որ ինքը իր լավագույնը դեռ չի արել։ Ամեն նորմալ ռեժիսոր պետք է մտածի, որ ինքը կարող է անել ավելի լավ։ Մենք աշխատել ենք փայլուն երևի Հայաստանի եւ ոչ միայն Հայաստանի, երկար տարիներն է Ռուսաստանում էլ աշխատում լավագույն օպերատորներից մեկի, Վահան Տեր Հակոբյանի, որը ամեն նկարահանումից հետո միշտ ցենց գլուխը քորում էր, ասում է, այն մոմենտը ես կարայի մի քիչ ավել, այդ դա է ճիշտը, այն ռեժիսորը, որ ասում է, ես արեցի այս ֆիլմը, դուք հիմա կտեսնեք, ուրեմն ցավ վերջն է, արդեն վատի մաստով, նույնը դերասանը։ Հիմա դուք արեցիք, թե դեռ։ Ես որ ամեն անգամ ֆիլմը նայում եմ, ինքս ինձ էլ սկսում եմ խոսել, ինչ եմ այստեղ արել, ինչի եմ արել, այս նորից կնկարենք, այդ դիալոգը, ներքին դիալոգը միշտ կա։ Իսկ ինչ վերաբերում են, իհարկե, դու պետք է միշտ ձգտես, ես իմ համար, ինձ համար իմ ասեմ, ամեն տարի կամ ամեն կյանքի էտապ իր ռիթմն ու իր մտածողությունն է թելադրում։ Հիմա սա էս իմ 23-ամյա կյանքի փորձի եւ այլնի կուտակածն էր, ես 2 տարի հետ եմ նայել, ասում եմ Տերոս, ի՞նչ հիմարությամբ եմ։ Ես գիտեմ ինքսին, ասում եմ, ես ի՞նչ եմ, ես հիմա առհասարակ ուրիշ բան եմ ուզում, հիմա առհասարակ ուրիշ կերպարներ եմ ուզում, առհասարակ ուրիշ կինո եմ ուզում, դա նորմալ է, դա զարգացումը, դա աճը, որ պետք է լինի։ 2007 թվականին ես նկարել եմ Ռուսաստանում իմ դեբյուտը եւ այդ պահին ինձ թվացել է, որ ես լավ աշխատանք եմ կատարել եւ գոհ եմ եղել ինձնից։ Ես հիմա հետ եմ նայում, ասում եմ, ես ինչ ապուշություն եմ նկարել ես։ Ինչ եք նկարել, չեք ասի, մենք իմանանք։ Գեղարվեստական ֆիլմ, կոչվում էր Տրոյե ի Սնիժինկը, ռուսական դերասանների կատարմամբ։ Այո։ Ես առաջարկում եմ, մենք մեր զրույցին դեռ կվերադառնանք, նայենք մի փոքր ֆիլմից հատված եւ վերադառնանք։ Աննան Արարատի ֆոնին սրամաճ ինչ-որ տխուր սիմվոլիզմ կա։ Բոլորը նրան սիրում են, բայց նա մերը չի։ Ուղակի կորի կյանքիցս։ Էնտես, դու չոչլար գյուղում չոք շանսով ես ընտես։ Ինչ ասես, չգիտեմ, բայց այդ 4 թուղթի մասն էր հաստատ։ Դրա համար լեզու սովորեք, ապրեք, լեզու։ Հարց ձեր ընկերությունը ի՞նչ չէ։ Ուղակի անուղեղի մեկնես։ Ես ասում եմ, որ սիրում եմ քեզ, իսկ դու… Չեր չենք խոսում։ Ա! Քաթը! Ուղո քրակե։ Ազգիս։ Չարայսին հուշերեք։ Պապան կադրային զինվորական էր։ Իր մեղքով ընդելիքը անմեղ մարդ ամեռը։ Դիք աննայի ծնունդի օրը։ Ինքը ինքնասպան էր հավ իր աղջկա ծնունդի օրը։ Մենք ներողություն ենք խնդրում սխալ տրեյլեր հեռարձակելու համար, ծրագրի ընթացքում կհեռարձակենք ճիշտը, վերադառնանք մեր զրույցին։ Ֆիլմը ֆիլմի դուրս գալուց հետո համեն դեպս մենք արդեն իմացանք, որ սպասվում է ֆիլմին շարունակություն։ Խնդրեմ մի քիչ այդ մասին խոսել, ինչու որոշեցիք շարունակել։ Կիսատ ասված բան մնաց։ Ոչ թե կիսատ ասված, ինձ թվում է պատմությունն ավարտվեց առաջին ֆիլմով, բայց մի կողմից սուտ կասեմ, եթե ասեմ, որ չկար այդ գաղափարը, որովհետև հետաքրքիր էր միշտ հերոսներից ով ինչ կդառնա կամ կարող է դառնալ այսօր 25 տարի անց ժամանակակից Հայաստանում, ով ինչ ճակատագիր կունենա։ Եվ մյուս կողմից, իհարկե, նկարանումների
ժամանակ արդեն կատարվեցին ապրիլյան դեպքերը եւ դա էլ ինչ որ տեղ դրթեց նրան, որ պատերազմը չի վերջացել։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, մենք պատմություն ունենալու ենք արդեն երկրորդ մասում, եթե կարելի այդպես ասեմ, ներառելով նաեւ այս ապրիլին տեղի ունեցած դեպքերի հերոսների պատմությունը։ Այո։ Դուք հիմա ծառայում եք բանակում, կխնդրեի մի քիչ ձեր մոտեցումը ասեիք, հա, ինչ էիք այն ժամանակ, մինչև ֆիլմը, ինչպես էիք պատրաստվում, որ մի օր գալու այդ օրը, որ ես գնալու եմ բանակ, եւ այս ֆիլմը նկարահանելուց հետո ինչ որ բան փոխվում է, թե դուք ընդհանրապես արտիստ եք, այսօր խաղում եք Նապոլեոն, վաղը խաղում եք հայ հերոս։ Չգիտեմ ինչ է փոխվում։ Զորամասում եք էլ սկսում են բոլորը քեզ ճանաչել։ Այդ փորը ես պատվպահականի վաշտում էի, մինչև ֆիլմի պրեմիերան հասկական գունդ ինձ չէր ճանաչում, մեծ մասով հետո սկսեցին ճանաչել։ Դե գիտեք, չէ, հոգեբանության առումով չէ, որովհետև եթե մտածեմ ֆիլմի ֆիլմի ինչ ազդեցություն թողեց ինձ վրա, բանակ զորակոչվելուց հետո, ոչ մի, որովհետև այնտեղ ուրիշ ժամանակաշրջան է, ուրիշ դեմքեր, ուրիշ հոգեբանություն, հիմա մենք արդեն հաղթած բանակ ենք, ուրիշ մոտեցումներով, ուրիշ կարգու կանոնով, շատ մանրուկներ կա, որ առասարակ անցյալի հետ կապ չունի։ Չէ, դե ընդունում են, հա, ինքը, բան, ես ինչ որ անում եմ, սխրանքներ են ձեզ ինչ սпасելու։ Չէ, թող չսпасեն սխրանքներ, թող առասարակ ոչ ոք չշփոթի կինոն եւ կյանքը, դա պետք չի։ Շատ կարեւոր է, շատ կարեւոր է ֆիլմից հետո անջատվել։ Ֆիլմը երբ որ բաց ես թողնում արդեն էկրաններ, ես օրինակ միշտ անջատվում եմ։ Իմ համար ինք ավարտված պատմությունն է։ Ես դադարում եմ ապրել ֆիլմով։ Ֆիլմը սկսում է իր կյանքով ապրել արդեն։ Նույնը ինձ տվում է դերասանների համար, պետք է բաց թողնես։ Էմոցիոնալ առումով ամենադժվարը։ Բաց թողնես, հեռանաս, գնա, վերջ, հա, վերջ, գնա։ Բայց նստված թողնում է, չէ՞։ Հա, դե ոնց չի թողնում։ Բայց պետք է հրաժարվել ու տեղ թողնել այն ամեն ինչին, որ հետո պետք է կատարվի։ Այ ինձ թվում է դուք թեպետ եւ հիմնական ձեր մասը կյանքի անցկացրել եք Ռուսաստանի Դաշնությունում, բայց վստահ եմ նաեւ տեղյակ եք, թե ինչ է կատարվում Հայաստանում ու վստահ եմ, որ տեղյակ եք, որ այսօր բանակը մեր ցավոտ թեման է, այսինքն բանակի մասին խոսում են էմոցիոնալ, բանակի մասին խոսում են կտրուկ, բանակի մասին քննադատությունները ամենակոշտն են։ Դուք կարծում եք, որ այս ֆիլմով նաեւ, հա, արտիստը փորձում է նաեւ ինչ որ բաներ հասցնել հենց այդ դաշտում եւս։ Գիտեք ինչ, ոչ թե անոնս եմ անում կամ հիմա ռեկլամ եմ անում, երկրորդ ֆիլմը այսօրվա բանակի մասին է։ Նույնիսկ իր շատ խնդիրներով, որոնք որ իհարկե ես ուսումնասիրել եմ, հետազոտել եմ, շփվել եմ եւ ինձ համար շատ կարեւոր էր, եթե մենք խոսում ենք ազնիվ ֆիլմի մասին, հասկանալ, շփվել նաև սպայերի զինվորականների հոգեբանությունը եւ իրենց խնդիրները։ Ինձ թվում է երկրորդ ֆիլմը կտա շատ պատասխաններ կապված այսօրվա իմ հասկացածին մեր այսօրվա բանակի մասին։ Իսկ դուք ընդհանրապես ինչպես եք վերաբերվում որպես մարդ, հա, մի արդեն մենք ի վերջո բոլորս քաղաքացի ենք Հայաստանի, այս ամեն ինչին ինչ որ տեղի ունենում, այս կասկածները, բանակի հրամատարմության, եւ հիմա այս ամեն ինչ ինչ որ հիմա ներկայումս տեղի ունենում, սկսենք անգամ այս նախագիծը, որ քննարկվում է այսօր ազգային ժողովում, դուք որպես ուտ քաղաքացի, դուք եւս ինչպես եք վերաբերվում, ի վերջո մենք բոլորս Հայաստանի քաղաքացի ենք, ինչ որ դիրքորոշում պետք է ունենանք, բացի այն, որ մենք արտիստ ենք, մենք մեր գործն ենք անում, նաեւ ուտ որպես Հայաստանի քաղաքացի։ Ես սուտ կասեմ, եթե ասեմ, որ ես հավանում եմ ամեն ինչ, ինչ որ կատարվում է այսօր մեր երկրում եւ մեր բանակում։ Իհարկե ոչ։ Դու կհավանես եւ քու համար կլինի լավ, դու կսիրես իշխանությունը այն դեպքում, եթե որ տեսնես, որ ժողովը լավ է ապրում։ Եթե որ տեսնես, որ բանակը խնդրեմ չունի, չէ, իհարկե կան, իհարկե դժգոհ եմ։ Դա չի հարցը։ Ավելի կոմպետենտ պատասխան տալ կոնկրետ ինչ որ նախագծերի հետ կապված, բարդ է, ոչ թե ես որ խուսափում եմ դրա մասին խոսելուց, այլ դեռ չեմ հասկացել մինչև վերջ։ Եթե դուք նկատի ունեք այդ 1000 դրամի պատմությունը, դա նկատի ունեմ։ Հա, մի կողմից դա բանակը դրա կարիք ունի, մյուս կողմից նաև կա պրակտիկա նույն Իսրայելում, տենց երկրներում, որոնք որ այդ խնդիրները ունեն, բայց մյուս կողմից եկեք հասկանանք մի բան, վստահությունը ժողովրդի,
vor hascara vor et 1000 dram a gnum a ur vor petka gna ev mius kogmits ekek urume kogkits shat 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 jiper ev tner ev baner mi at ekek stegits ksenk ayo tes mik tavet ete karogatsats es tan patasxan ev duk haskatsak vor es chem khusapum դրա մասին խոսել։ Ձեզ համար մի քիչ դժվար կլինի խոսել, որովհետև դուք այս պահի դրությամբ հենց ինված ուժերում ծառայում եք, բայց եւ այնպես որպես քաղաքացի ձեր դիրք որոշումը կխնդրեի։ Չէ, դժվար չի լինի խոսել, ես ունեմ կարծիքը։ Եթե խոսենք այդ 1000 դրամների մասին, ես մեծ սիրով այդ 1000-ը կտամ եւ իմ ընտանիքի բոլոր անդամները կտամ։ Բայց այստեղ իհարկե այդ վստահության մասով որոշած մասսական բնույթ է կրում, չգիտեմ, երևի պետք է ստեղծվի հատուկ ինչ որ կապ հասարակության հետ, որը բարբերաբար կցուցադրի, թե ոնց է ծախսվում այդ գումարներն, ինչ է ծախսվում։ Չեմ կարող հստակ պատասխաններ տալ, կամ չգիտեմ։ Այսինքն նորից մենք այդ թափանցելիության թափանցիկ ինչ որ, հա, ինչ որ մի այդպիսի լուծում ապետներ այս հարցին։ Չգիտեմ, երևի, հա։ Եվ ամփոփելով մեր զրույցը վերադառնալով նորից այն թեմային, ինչի շուրջ հավաքվել ենք մենք այսօր, կխնդրեի ձեզ ասեք եւ ընդհանրապես ձեր մտածումը ձեր ֆիլմի նկատմամբ առհասարակ ինչպես ծնվեց եւ ինչպես հասկացաք, որ ժամանակն է, որ ես պետք է անդրադառնամ այս թեմային։ Իրենք դերասան են, իրենց առաջարկը լինում է եւ իրենք արդյոք ուզենայի շատ սիրուն եւ երկար դրա մասին խոսել, բայց իրականությունը մի քիչ ուրիշ է։ Ինձ առաջարկեցին այդ պրոյեկտը, այդ նախագիծը, այդ նախագիծը ստեղծվեց նրանից հետո, երբ որ արդեն գլխավոր պրոդյուսերը Ռուբեն Ջահենյանն ինձ հրավիրեց եւ առաջարկեց այս թեմայով, այս խնդիրներով ստեղծել սցենար եւ հետո նկարել ֆիլմ, այսինքն խնդիր կար։ Ուրիշ հարց, որ հետո արդեն այսինքն ես չեմ կարող ասել, որ ես երկար տարիներ մտածել եմ սրա մասին եւ ես միշտ կրկնում եմ մի բան, որ իմ համար շատ կարեւոր է անել որակով ֆիլմ եւ ինձ պետք են պայմաններ որակով ֆիլմ ստեղծելու համար։ Երբ որ ես հասկացա, հավատացի, որ սա իրական պրոյեկտ է, ոչ թե խոսակցություն, որ ռեժիսորը կունենա հնարավորություն հավաքել լավ անձնակազմ, լավ դերասաններ, լավ տեխնիկա, դրանից հետո ծնվեց արդեն իմ մուտքը, սկսվեց այս կինը։ Դուք ասացիք, որ նշանակ չէ, դա սխալ կարծիք է, չնայած ինձ թվում է որոշակի առումով արդար կարծիք, այն ինչ որ այդպես է, երբ որ ոնց կարող է դերասանը չմտածի, թե ինչ առաջարկի, սցենարը չկարդա կամ կարդացի համաձայնում եմ, չէ, դու պետք է լուրջ որոշում կայաց, ասես, դու որտեղ ես նկարվում, սա է երևում, սա է երևում, ինչ նախագծում ես նկարում, ինչ ֆիլմում ես նկարում, այդպես տվել են դերասանը, դրա համար ոչնչակիր սերիալներ ու ոչնչակիր ինչ որ կոմեդիաներ ու ֆիլմեր են նկարում, ոչ դերասանը, դա ախր դերասանը ամենակարևորն է, դու ես երևալու էկրանին, դու պետք է իմանաս ինչ ռեժիսորի հետ ես աշխատում, դու պետք է հասկանաս ինչ օպերատորի հետ ես աշխատելու, լավ իրանք քեզ կասեմ, բայց չէ՞ որ դու պետք է ուսումնասիրես ով է նկարելու, ես շատ հաճախ ասում ով է նկարելու ֆիլմը, ոչ ես կոչ եմ անում բոլոր դերասաններին, որ իրենք շատ լուրջ որոշում կայացնեն ամեն նախագծում նկարահանվելուց առաջ, բոլոր երիտասարդ դերասաններին, որոնց հույսը առասարակ կտրում են, ասում են, չէ՞ դե կգնաք սերիալում կնկարվեք, ոչ ես դաշտը փոխվելու է, այսպես չի մնալու, երբ որ ամեն մեկը որոշում կայացնելուց առաջ երկար ու ֆունդամենտալ մտածի, թե ինչ նախագծում է նկարահանվելու եւ ինչ է իր ասելիքը լինելու որպես դերասան ֆիլմից զատ, չէ՞ որ այնտեղ կա աչքեր, ինչքան դա դու ինչ որ ներքին դիալոգ ունես, չէ՞ հանդիսատեսի հետ, այդտեղ կսկսվի ուղուները։ Գիտեք, մի կողմից, եթե մենք ուզում ենք ինչ-որ բան փոխենք, մի կողմից, հա, կարելի է հասկանալ դերասանին միշտ, դե ուր գնա, թատրոնում փող չկա, դե սերիալներն են, բան չի նկարվում, հա, օբյեկտիվ է, ճիշտ է, բայց մյուս կողմից կա նաև սենց մոտեցում, ամեն մարդ որոշում է իր գինը, նաև ամեն դերասան որոշում է իր գինը, իր արժեքը, խոսքը միայն ֆինանսականի մասին չի, շատ դեպքերում, երբ որ դու մտածում ես, որ ինչ պոտենցիալ ունի այս դերասանը, ոնց ես իր հետ կաշխատեի, ինչ դիապազոն ունի այս դերասանը, մեկ էլ տեսնում ես մի սերիալ, որտեղ այդ դերասանը քեզ ժպտալով էկրանից, ասում ա Մհեր Մկրտչյան, նայ ես իմ գինը 300 դրամ, ահ ճակատից խփած է, էս ա իմ արժեքը,
Ինչը կորավ ամեն ցանկություն դրանից հետո։ Այսինքն դուք հիմա ուշադրություն դարձնում եք, թե ձեր խմբում ինչպիսի դերասաններ են, սերիալներում ինչ են։ Եթե դուք ուշադրություն դարձրեցիք Կյանք ու կռիվ ֆիլմում, չկա ոչ մի այն ինչ որ կոչվում է այսօր աստղ։ Ոչ թե որ ես վատ եմ վերաբերվում աստղերին, շատերի հետ ընկերություն եմ անում եւ մտելմություն, այդ չի հարցը։ Ես հասկացա, որ ես ունեմ պահանջ եւ համոզված եմ հանդիսատեսը, հայ հանդիսատեսը այսօր ունի պահանջ թարմ եւ նոր դեմքերի։ Վերջ։ Եվ իդեմս ռեժիսորների եւ ոչ միայն դերասանների։ Ես շատ շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու համար եւ ես առաջարկում եմ, ես հույս ունեմ, որ մենք հիմա կհերարցակենք ճիշտ տրեյլերը ֆիլմի, դիտենք ծերը։ Աննան Արարատի ֆոնին սրամաճի 4-րդ սիմվոլիզմ կա։ Աննա ջան, քուրս գո թուլտուրցամ ուզում եմ այսօր խմեմ իմ ընկերների կենացը։ 4-րդ թուրթ։ Ջան։ Օպե աշկիս է ստեղը մեռա լուսը։ Դուք այնքան հավատարիմ ու նվիրված եք իրար, որ մեկա թե ես ինչ եմ ուզում։ Լավ ես որ նրան կորցրեցի ընդմիշտ։ Սիրում եմ Շիամնայ։ Ես էլ պատճառը քո ազնվությունը չի, այլ քո մեջ իմ վախը։ Հա! Քանքլեր։ Չզանգեց պապան։ Չէ դե, ատե այսօր գտար է։ Ես այսօր կամավոր եմ գրվել, առավոտ շուտ պիտի հելեմ գնանում։ Արդեն գժվել ես։ Դու չես հասկանում դի։ Դու ինչ ես կորցրել այստեղ Քեմբրիջից հետո։ Քեզի ամբողջ կյանք։ Սաց եմ որ դուն հայ ես։ Չես ով ասել դիքերը թողես։ Ինձ ի՞նչ սաց եմ։ Երեք շուտ արեք։ Ինքերս են դանը կարել։ Կարա պետք դնել էլի։ Հոսթուրին լովը 400 դոլար բժշկական ավար։ Ես միտ միտով։ Ախրես լեզվաբան ավա։ Դրա համար էլ գյուղական վարժապետ ես։ Դու կասկացում ես, որ լավ աշխատանք կգտնեմ։ 4 լեզու գիտեմ։ Ասում եմ, գամի պրիկաշ չտամ դրան հետ շան տողորանց խղդի։ Դիկը, այս Ղարաբաղցի չափ բանեն։ Գայց սուրեն, Տեր Զաքարյան Արմեն։ Քո արդ Արմենը։ Քան շկապի մեջ, ձորից լիքը հիներ։ Եթե դու կռվի արանքում ենք անուր ժես գտնում քո մեջ, որ սովորես այդ լեզուն, ուրեմն աշխատիր չզովորել։Ծրագրի այս հատվածում առաջարկում եմ նորից տեղափոխվենք ազգային ժողով, որտեղ շարունակվում է քննարկումները պաշտպանության նախարարության առաջարկած նոր նախագծի։